Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ շուտով կարող է վերջնական խաղաղություն հաստատվել։ Թուրքիայի փոխնախագահ։ Հարավային Կովկասը կսկսի նոր դեր խաղալ ինչպես տարածաշրջանային, այնպես էլ գլոբալ մակարդակով։ Յըլմազ։ Արաղչին Պեկինում է, օրակարգում Չինաստանի արտգործնախարարի հետ բանակցություններն են։ Իրանը Հորմուզի նեղուցով ծովային երթևեկության կառավարման նոր մեխանիզմ է գործարկել։ Պրես TV։ Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի երրորդ հրթիռային ականակիրը մտել է Պարսից ծոց։ Իրան-Միացյալ Նահանգներ բանակցությունների համար կսահմանվի 30-օրյա ժամկետ, օրակարգում Հորմուզի նեղուցի միջուկային ծրագրի եւ ամերիկյան պատժամիջոցների հարցերն են։ Աքսիոս։ Եթե Իրանը համաձայնի ձեռք բերված պայմանավորվածություններին, Հորմուզի նեղուցը կվերաբացվի բոլոր նավերի համար։ Թրամփ։ Մոսկվան չի հրաժարվում բանակցություններից։ Զախարովա։